Աղջիկներ ջան, նայեք, ուրեմն պատվիրել եմ նաև մեր Faberlic ընկերությունից, մեր հիանալի ու անփոխարինելի օնլայն խանութից։ Ահա այս կովրիկը, որը նախատեսված է լոգասենյակի համար, այսինքն լողանում ենք, այնուհետև դուրս գալուն պես կանգնում ենք այս կովրիկի վրա, որպեսի մեր ոտքերը չորացնենք։ Ինքը բավականին հաստ է, շատ բարձր որակի սրբիչ է, աղջիկներ։ Հիմա չափսերը կասեմ, ուրեմն 100% բամբակ, իսկապես որակը շատ-շատ հավանեցի, կոդը 11492, և չափսերը էստեղ տեսնենք, ուրեմն 50-ը 70-ի վրա, բավականին նորմալ չափ է, աղջիկներ, հաստատ հերիքելույ է մեր ոտքերի համար, ինչպես նաև վերցրել եմ այս, ուրեմն աղջիկներ ջան, բաղնիքի համար նախատեսված շտորկա դլյա վաննի, այսինքն էլի լոգասենյակի համար, ես ուղակի հիմա չեմ ուզում բացեմ անկեղծ ասած, հետո դժվար կլինի, որակը այսպես, ինքը իրոպե կլյոնկայա աղջիկներ, ինչը դուր եկա, որ ինքը իրա հետ ունի նաև օղակները, հա, քանի հատա, 8 հատ օղակ ունի իր հետ, ահա, կոդը նույնպես ասեմ, 11703, խոստանում եմ անպայման կախելուց հետո նույնպես վիդեո կանեմ, և դուք արդեն կպատկերացնեք հստակ իր տեսքը, չափը, չնայած չափսը էստեղ գրված է, հիմա կասեմ, 180-ը 180-ի վրա, 180 boy, 180 length, այսքան աղջիկներ ջան, բոլորիդ մաղթում եմ հաճելի գնումներ, օգտվեք ձեր սեփական օնլայն խանութից։